Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Ոչույն սիրելի հայրենակիցներ, այսօր երկուշաբթի է եւ Միացյալ Նահանգներում վստահ եմ արդեն կընդունեք միակ հայոց լեզվին հայրենին նվիրված ծրագիրը, որ այսքան ընդունված է, սիրված է եւ շատ ձեր ակտիվ ներկայությունն ենք տեսնում այս ծրագրի շուրջ, այսօր կրկին եթերում է մեր հյուրն է եւ մեզ հետ համագործակցում է բանասիրական գիտությունների թեկնածու լրագրող, հրապարակախոս, լեզվաբան Սմբատ Սմբատյանը, որը շատ խիստ հարցադրումներով ներկայանում է մեր ծրագրերում եւ այս առումով մենք բավականին շահեկան վիճակում ենք։ Անցյալ շաբաթ մեր ծրագիրը նկարահանված էր, մենք ուղիղ եթերում զանգեր չունենք եւ ես պետք է ասեմ, որ շատ ուրախ եմ, որովհետեւ 28 զանգ ստացա այդ կես ժամվա ընթացքում, երբ արդեն տանը պետք է պատասխանեի կամ լսեի ձեր հարցերը կամ զանգերը, որի համար շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ նույն անհանգստությունը ձեր մեջ էլ կա, նույն հոգսը կա եւ դուք որոշել եք մեզ հետ միասին պաշտպանել մեր ոսկեղենիկ ու աննման չքնախ հայոց լեզուն։ Թույլ տվեք ուրեմն ողջունել պարոն Սմբատյանին, բացել այս ծրագիրը իր խոսքով, խնդրեմ, ինչպես եք, պարոն Սմբատյան, համեցեք։ Եվ իհարկե խնդրել, որպեսզի մեզ այսօր մենք ուղիղ եթերում հեռախոս ունենք միացրած, եթե որևէ հարց մնացել է ձեր մեջ, անցյալ ծրագրից կարող եք զանգահարել, այս կես ժամվա ընթացքում կապվել մասնագետին եւ լսել սպառիչ պատասխաններ, որոնք կբավարարեն ձեր խնդիրները, խնդրեմ։ Բարև ձեզ, թանկագին հայրենակիցներ։ Ուրախ եմ դարձյալ հանդիպելու ձեզ հետ։ Իմ սրտին ցավ է պատճառում, ազնիվ խոսք եմ ասում։ Ամեն քայլափոխին խաթարվում է մեր լեզուն եւ խաթարվում է ոչ թե ինչ որ բարդ շարադասության ինչ-որ բարդագույն խնդիրներ պահանջող, այլ ամենա տգիտ, որը տգիտության մարդը ավելի ճիշտ տգետ պետք է լինի բացարձակ այդպիսի սխալներ գործելու համար։ Եվ այն հանճարեղ մարդը, Չարենց ասում էր, այդպիսիները արժանի են մի առնական հայոյանքի։ Ահա։ Առնական թունդ հայոյանք։ Այո, Չարենցն է ասել, ճիշտ է։ Չարենց դա։ Ահա։ Լրագրողը շրջում է քաղաքում, Երևանի մասին է խոսքը։ Այո։ Եվ ներողություն, մեկնում է խոսափողը։ Խոսափողը մարդկանց եւ հարցնում է, ով է Դանիել Վարուժան։ Ով է Գրիգոր Զորապը, ով է Երուխանը, եւ ով Սարսափ հայրենակիցներ, բացավ չէ, ոչ ոք գաղափար չունի անգամ արևմտահայ մեր հանճարի նույնիսկ Դանիել Վարուժանի։ Ինչ տեղի ունեցավ մեզ այդ անկախությունից հետո։ Տեղի ունեցավ անտերություն, այնպես ինչպես մեր պետական գույքը թալանվեց, գնաց Պրինցը, գնաց Թուրքիա, գնաց Ադրբեջան, որ գնդակ ձուլեն մեր զինվորի ճակատին շարեն, այս եղավ, թալան եղավ եւ թալանվեց մեր լեզուն, թալանվեց մեր լեզուն, դպրոցները ամլացան, ուսուցիչ սրտացավ, ուսուցիչ չմնաց դպրոցում, երկրում մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, ինչպես ասում էր Սևակ։ Այո, աղետալի չափերի արտագաղթ է այսօր մեր երկրում եւ դա այդտեղ մենք կորցնենք նաեւ մտավորականին, նուսուցչին, որը շատ հաճախ դպրոց չի կարող գնալ կոշիկ չունենալու պատճառով, այսպիսի դեպքեր էլ կան մեր իրականության մեջ։ Մենք ունենք զանգ, պարոն Սմբատյան, եկեք այնպես անենք, որ մեր հեռուստադիտողը երկար չսպասի, կմիացնենք ձեզ եւ կլսենք ձեր հարցը, ձեր կարծիքը, ձեր դիտողությունը, որի համար բաց է մեր եթերը։ Խնդրեմ, բարի երեկո, դուք եթերում եք, համեցեք։
Ալո, դիկին Նունե, բարև ձեզ. Բարև ձեզ. Ես Թամարան եմ, քանի օր առաջ որ խոսեցի ձեզ հետ. Այո, Թամարա. Ա, ես ուզում էի, ճիշտ է, ծառով եմ խոսում. Օ, հիշում եմ, երկար խոսել ենք, ճիշտ է, շատ լավ է որ զանգել եք, այո. Բարձեմ, պարոն Սարյանի անունը նշել, քանի որ մի քիչ անհարիր է մեր ազգին, նման ասենք ինտելիգենցիայի ներկայացուցիչներին նման ձևով խոսել, ծրայր բազմիցս ասել է, և ես իր հաղորդումները ասեմ չեմ ուզում լսել, նույնիսկ չեղյալ բարը չի կարողանում արտասանել չեքյակ. Ով է? Էսօր, ծրայր, սաղըտ, բազմատիկ բարեր, որ... ծրայր, ճիշտ է ասում. Ճիշտ ասած, շատ տհաճ է լսելը, և բացի դա ձեր հաղորդավարներից ընտանյական. Ամոթ է, շատ. Հասկանում եմ ձեր։ Երևի դուք էլ գիտեք։ Ձեր ցավը մեր ցավն է, սիրելի։ Այո, եւ շատ ուրախ եմ, որ եթերում հնչում են այս դիտողությունները եւ հնչում հենց հեռուստադիտողների կողմից, որովհետեւ շատ կարեւոր է, որպեսի հաղորդավարը, չգիտեմ, մասնագետը, իրավաբանը կամ բժիշկը, երբ եթերում են, ատեսնի, որ անգրագետ չի իր դիմացի հեռուստադիտողը, ոչ թե միայն մասնագետն է նստած այդ մասին խոսում եւ սխալները ուղում, այլ հենց ինքը ժողովուրդը շատ լավ հասկանում է ինչ է տեղի ունենում։ Թամարա ջան, շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ։ Լավ եք անում, որ զանգահարում եք, շատ ճիշտ են այս դիտողությունները եւ ամեն մեկը պետք է մտածի։ Միայն դոլարներ հավաքելը չի, երկու նախադասություն ասելու համար իր հայնակցուհուն երկու նախադասություն 100 դոլար է վերցնում։ Այո, կամ ոչ, սո գնանք նակարծությամբ զբաղվի։ Շատ բարի, Թամարաս, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես սիրով լսում եմ։ Ձեզ ևս, ես ուղղակի գիտեք ինչ, այնքան համաձայն եմ հեռուստադիտողի այս կարծիքին եւ կամ այս սուր դիտողությանը, որ եթե մեկը կարող է դառնալ բժիշկ կամ իրավաբան եւ 7 տարի սովորել դժվարագույն համալսարան ավարտել, միթե եթե որոշել է եթեր դուրս գալ եւ պատասխանել հեռուստադիտողների հարցերին եւ նրանց ինչ որ օգնություն ցույց տալ, միթե նա չի կարող մի քիչ ուսումնասիրել իր լեզուն, խնդրել մի մասնագետի, որպեսի մի քիչ պարապե։ Այ, պարոն Սմբատյանը 2 տարի է եթերում է։ Կարելի է նաեւ զանգարել հենց իրեն ուղակի եւ խնդրել 1-2 ժամ պարապել իր հետ նախքան եթեր դուրս գալը։ Ախր եթերը մի բան է, որ ամենափոքրիկ թերությունն անգամ աչք է ծակում եւ սա ուղակի բաց ռենտգեն մի վիճակ է, երբ դու նստած ես, դու գիտես, որ անօգնական վիճակում ես ինչ որտեղ, մեկը կարող է զանգել, անհարքի նաեւ վիրավորել քեզ եւ դրան էլ է այսքան ի վիճակի մարդարարածը։ Այո։ Ոստի պիտի խնդրենք մեր մասնագետներին, եթե որոշել են տուն վաճառել, ապա մի քանի տերմիններ սովորեն հայերենով եւ այդպես մտնեն եթեր, որպեսի անհարմար վիճակի մեջ չլինեն եւ այսպիսի դիտողությունների չարժանան։ Ես 100 դոլար չեմ ուզում, ես փող չեմ ուզում, ես չեմ ասում գումարը։ Այո, ես իմ լեզվի ցավն եմ։ Էնպես որ շատ լավ է եւ շատ ուրախ եմ, որ զանգահարում եք։ Այժմ մեկ մեր մյուս հեռուստադիտողն է եթերում, համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ Ուզում եմ իմանալ, որն է ճիշտ, ատամս ուռելա թե ատամս կամ ձերքս ուռչելա, որն է ճիշտ։ Ձերքս ուռել է։ Ահա։ Ատամս ցավում է, ատամը չի ուռչում, ատամը դա։ Ատամը, չէ, ասենք ձերքը ցավ, ձերքն է ուռել կամ ոտն է ուռել, որն է ճիշտ։ Ուռել է։ Իսկ եթե մի ռոպե, լսիր նոր։ Ոտքս ուռչում է։ Սա ներկա ժամանակն է։ Ոտքս ուռչում է, բայց արդ անցյալ ժամանակը ոտքս ուռել է։ Ատամս, ասում ես, ուռել է, ատամը չի ուռում։ Լինդս ուռել է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուզում ուռելու մասին ասել։ Ահա, լսում եք պատասխանը։ Այո, հիմա ասվում է, խնդրեմ։ Այդ չէ, կոչեցյալը կոչում է սոս կածանց։ Սոսն ասում է միայն լո կածանց է, բայց անցյալ ժամանակում չեն ընկնում է ուռչել, կորչել, դիպչել եւ այլն, եւ այլն, լինում է դիպել, ուռել, կորել։ Ներկա ժամանակում չեն մնում, է։ Ասենք շունս կորել էր, կորել էր, կորել է, կորավ։ Շունս հաճախ կորչում է։ Ահա, երկակներ։ Ատամս ուռել է, այսինքն լինդս ուռել է։ Եվ կամ ձերքս ուռել է։ Եղավ։ Շնորհակալ։ Ձեզ եւս։ Համեցեք, սիրելի հեռուստադիտող, դուք եթերում եք։ Բարերեկո ձեզ, շատ սիրելի եւ շատ սիրելի լեզվագետներ եւ հայագետներ։ Ես ձեզ շատ սիրում եւ հարգում եմ։ Ամեն անգամ գերագույն բավականություն եմ ստանում, չեմ կարող նշել եւ կրկնվել։ Համեցեք, խնդրեմ, շնորհակալություն։ Ինչպես կարելի է հասկացնել, որ գնահատել բարդ գոյություն չունի։ Գիտեք, ինչպես է, այսպես ականջի թմբուկին այսպես ասեղով կարծես ծակում։ Հետո ընտանեկան բժշկուհի Արմինե Նազարյանի այդ
հայտարարությունը կամ ազդը, որ ամեն անգամ հայտարարվում է, մենք միշտ եղալանք, եղում ենք և կեղանք, ինչպես ասում են, բարբարը այլ է, բայց եվ որ փորձում ես զուտ հայերեն խոսել, խոսիր գրական, մի աղտոտ իր լեզուն, դա հաճ է, պարոն Սմբատյան, մեծագույն խնդրանք և աղաչանք ձեզ, երբ պիտի դուք հայերեն մեր այդ հարուստ-հարուստ քերականությունը սկսեք ուղիղ եթերով դասավանդել, Երբ խնդրում եւ աղաչում ենք։ Շատ շնորհակալ եմ ձեր մեծագույն գործի համար։ Ես պատասխանեմ, սիրելիս։ Շատ առաջարկ է, խնդրեմ։ Շատ խելացի բան եք ասում, բայց ամենահասարակ, ես ասում եմ, չէ, ամենատարրական բանը ես բացատրում եմ, չի հասնում, ուր մնաց թե քերականական բարդ բաները, օրինակ դերբայական դարձվածը ես բացատրեմ։ Ախր տարակուսում հնարավոր չէ, լեզուն մաթեմատիկա է։ Հայոց լեզուն մաթեմատիկայի նման բարդ է և պարզ է, երկու անգամ երկու հավասարը չորսի, այդպես է, առա նախ դրվում է, որոշիչը հետո դրվում է որոշալը, չես կարող հաղթել, ասում բազմաթիվ Հայաստանի քաղաքացիներ, Հայաստան Աստվածտար բազմաթիվ Հայաստան լիներ։ Այո, շատ բարի, մենք ունենք հեռուստադիտողները, որոնք սպասում են իրենց րոպեներին, բայց այժմ պետք է ունենանք գովազդային մի փոքր դադար, ուզում եմ ուղակի հիշեցնել, որ դուք էմիգրացիոն և սոցիալական տարբեր հարցերով կարող եք այսուհետև դիմել 25 և ավելի տարիների փորձով Ջենի Աբրահամյանին, մեր շատ սիրելի Ջենիին, որ ղեկավարում է Ջենիս Emigration և Social Services քաղաքացիության կենտրոնը, և ձեզ առաջարկում է տարբեր ծառայություններ, որոնք կապված են ձեզ համար շատ կարևոր գրին քարտի հետ և հրավերների, աշխատանքի արտոնության, վիզաների երկարաձգման, ամուսնական և նշանադրությունների վիզաների, ճամփորդական անցագրեր, վիզաների երկարաձգում, թարգմանություններ, լիազորագրեր, նոտարական ծառայություններ, մատնահետքեր, որ շատ կարևոր է, Ջենին ինքը ինձ խնդրել է, որպեսզի այս մասին խոսեմ, խնամակալի մատնահետքեր, և ընդհանրապես այս ծառայությունը շատ կարևոր է, որ այժմ նրանք իրականացնում են, և թոշակի հետ կապված, նահանգային օգնության հետ կապված, հիվանդի և ծերության խնամակալի նման բարդ խնդիրներ, որոնք պետության հետ են ամիջապես առնչվում, պետական տարբերատյանների, Ջենի Աբրահամյանը իր բազմափորձ հնարավորություններով շատ արագ կիրականացնի, ուստի խնդրում եմ ձեզ հետևել նրա գովազդին, զանգահարել, կապվել, շտապել, հանդիպել նրան և ստանալ ամենաարդյունավետ ծառայությունը, որ կարող եք ունենալ այս քաղաքում։ Մնացեք մեզ հետ, մենք շարունակում ենք մեր ծրագիրը։ Ջենիս Emigration and Social Services հաստատության փորձառու տնօրեն Ջենի Աբրահամյանը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Լոս Անջելեսահայությանը, քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցազրույցներին, գրին քարտ, հրավերքներ, ամուսնական և նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր և վիզայի երկարաձգում, live scan fingerprinting, մատնահետք, նոթերի անձնագրի լուսանկար, լիազորագիր, ապոստիլ, նաև հեշտ և կարճ ճանապարհով, այո, հեշտ և կարճ ճանապարհով, հիվանդության թոշակ, disability, SSI, SSA, Medical և CAP-ի։ Վստահեք Ջենիի տարիների փորձառությանը և արդար աշխատանքին։ Սիրելի հայրենակիցներ, եթե տարակում եք կրեդիտ չունենալուց և ցանկանում եք ավտոմեքենա գնել, սպասում ենք ձեզ Cars 911-ում։ Դուք կգոհանաք ձեր ուզած մեքենայի ընտրությունից։ Միևնույն ժամանակ ձեզ կֆինանսավորենք Cars 911-ում։ Գիտեք, որ նախկին Kia ընկերության տարածքում այժմ Cars 911 ընկերությունն է։ Հասցեն 2242 San Fernando Road, Los Angeles։ Հեռախոս 323-222-2400։ Cars 911. Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ ծնունդ, ապահով միջավայր, երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկն ու Բարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և հիրազների բացահայտմանը և իրագործմանը, քննարկումներ, երկու պար, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում, բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Take a selfie with your best friend.
PRP դեմքի մաշկի երիտասարդացում Micropen սարքով։ Zirona Body Contouring ճարպային շերտի վերացում։ Erbumiac մաշկը թարմացնող վերականգնող գործողություն։ Teeth Whitening ատամների սպիտակեցում արագ եւ արդյունավետ։ Botox and Fillers մաշկը հարթեցնող ներարկումներ առանց ցավի եւ կապտուկների։ Ինչպես նաեւ պիգմենտային կետերի, անցանկալի մազերի, դաջվածքների հեռացում լազերի միջոցով եւ մշտական դիմահարդարում։ Who is your best friend? 7Q Spa. Միշտ երիտասարդ եւ գեղեցիկ։ Սա իմ աշխարհն է։ Այս խորագրով տեղի կունենա Ռազմիկ Մանսուրյանի ստեղծագործական երեկոն։ Համերգը տեղի կունենա Արբաթ սրահում 5 շաբթի, մայիս 28, երեկոյան 7:30-ին։ Համերգին կմասնակցի Սիմֆոնիկ Էստրադայի նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Ալբերտ Բլբուլյան։ Տոմսերի համար զանգահարել 818-265-0506։ Սա իմ աշխարհն է։ Շարունակում եմ հանդիպումը Սմբատ Սմբատյանի հետ։ Այժմ հերոստատիտող ունենք, որ երկար է սպասել մեզ ներողություն սպասեցնելու համար։ Համեցեք, դուք եթերում եք, խնդրեմ։ Համեցեք։ Լսում ենք ձեզ։ Արգանքների Սավաստիկը։ Արգանքներս։ Բարև ձեզ։ Խոսքս ուղում եմ պարոն Սմբատյանին։ Այո։ Որն է ճիշտ։ Խնդրում եմ պատասխանեք իմ այս հարցին։ Իո գուդ, թե Oh good. Խոսել եմ հաղորդավարներից մեկի հետ եւ խնդրել չասել Oh good, բայց նա տակավին շարունակում է ասել, համարելով, որ իր ասածը ճիշտ է։ Սիրելիս, անմիջապես պատասխանեմ քո հարցին։ Այդ հաղորդավանին ուղարկի գրողի ծոցը, որովհետեւ Oh good գրվել է Oh good, ին դարձել է Y, Յոգուտ, ին կարդացվում է Հ, արդի հայրենում դարձել է Հոգուտ։ Ահա։ Հոգուտ, ամենագեղեցիկ, ամենասիրելի Հոգուտ մեզ։ Հարցը որոշվեց Հոգուտ մեզ։ Այսինքն, վերջնական պատասխանը հնչել է Իվնաս։ Իվնաս, դու արդեն կարող ասել։ Ահա։ Իվնաս մեզ նաև է։ Այստեղ մի հարց հնչեց հերոստատիտող, այսինքն հարց հնչեց, սխալներն էր ներկայացնում մի անձնավորության, որտեղ ասած այսօր, բայց մենք այսօր ասում ենք։ Լսիր, սիրելիս, ես մեկ անգամ ասել եմ, նորից կրկնում եմ, քեզ համար չեմ ասում, սիրելի Նունե։ Այո։ Այն, ինչ որ կարելի է Զևսին, չի կարելի Եզին, սա ասացվածք է։ Այն, ինչ որ կարելի է Թումանյանի, չի կարելի ոչ ոքի։ Եվ Չարենց ասում է, եւ Թումանյանի բարբարը կեղճկական։ Թումանյանը իրավունք ուներ, այնպես ինչպես Աստված է իրավունք ունի ամեն ինչ անելու եւ նրա գործերը անքննել են, այդպես էլ Թումանյանն է։ Թումանյանը ասում է այսօր է կոչ։ Հա, եթե խոսակցականի մեջ հիմա չեմ ընդդում, որ եթերում կարող ենք ասել այսօր, չասենք։ Բայց եթե խոսակցականում մեկը զանգարում է եղբոր եւ ասում է այսօր կգաս մեր տուն։ Իսեր Աստծո, խոսակցականը ոչ ոք չի դատում, այսօր ամենաանմեղ սխալն է, թողանի ինչ ուզում է թողան, բայց եթերը, ես ասում եմ, եթերը սուրբ է, բարեկամներս, մենք մեր կարծես նստած ենք ձեր առջև, հազար ներողություն իհարկե։ Խոսակցականն էլ իր չափերն ու սահմաններն ունի, այո, խոսել, բայց ուզում եմ ասել, որ եթե մենք խոսակցականում ինչ-ինչ այսպես փոքրիկ բարբարային չոր զարդեր կարող ենք տալ մեր լեզուին, հենց ելնելով թեկուս թումանյանական այդ հարուստ բարբարային հարստությունից, բայց գրական խոսքի մեջ մեզ թույլ տանք ավելի մաքուր լինել։ Այդ բառը, որ շատ է օգտագործում եւ այսօր հնչել է, որտեղ այդ պահին մենք չանդրադարձանք
Սախ, սաղդ, սաղդ եկեք։ Թուրքերեն էլ, ամոթ էլի։ Ինչպես է մտել։ Թուրքերեն, ահա։ Ահ, ահ, ցածես մարդու սիրտը ինչպես է վիրավորում, արյուն օդում, սաղ։ Սաղ, ասես սարսաղ, նույն։ Լավ, համաձայն եմ։ Շատ բարի, կարծես ինչ որ հարցեր մենք ճշտեցինք։ Լավ, այստեղ մի հարց, քանի որ ի վնաս եւ ի օգուտի խնդիրն էր կամ հոգուտի, որ այժմ ունեց։ Նունե ջան, ի վնասը վն բաղաձայն է, վն բաղաձայն է։ Իսկ ու ենք հաճախ լսում նաեւ ի նկատի ունեմ կամ նկատի ունեմ, որն է ճիշտը։ Ի նկատի։ Ին գրաֆարյան քարացածև է։ Ի դես ի նկատի հոգուտ ի դեպ։ Ի դեմս, ի դեմս, ի լրումն։ Շատ բարի։ Շատ բարի։ Լավ, եթե որևէ ուրիշ մի ավելացում ունեք այս վերջին օպերայի հարցին։ Եթե ունեմն հասարակ դուք հասարակ ժողովուրդը կարող օգտագործում եւ բայց ձուկը գլխից է հոտած։ Զին դատախազ Կոստանյանը չի տարբերում նա եւ այն այնը դերանուն։ Չի, այս սա ցավ է, ազգային ցավ է։ Այո, ճիշտ եք։ Գիտեմ, գիտեմ։ Կամ գործարարությունը ուղված է նրան, սա ասում է էկոնոմիկայի նախարար Կարեն Չմարիճյան, ում է ուղված, նրանը մարդ է, ում ես ուղում դու, այս ցավը համայն է, ամբողջ հայերին է։ Այո, եւ արագ էսպես վարակի պես տարածվում է, ինչքան շուտ ենք մենք վատը վերցնում։ Կապկելու մեջ մեզ նման չկա, ոչ թե մեր նման, այդ մեզ նման, տեսնում ես, մեզ նման չկա։ Հա, ի դեպ խոսենք դրա մասին, ինձ մոտ, իմ մոտ, գրել էի այդ մասին։ Ապրես, ապրես, ես… Քո մոտ, քեզ մոտ, խոսենք այս մասին։ Մոտ, ինձ հետ, մոտ, համար, կապերը, սրանք կապեր են, պահանջում են դրական հոլով, ինձ մոտ, ինձ հետ, ինձ համար, բայց իմ տունը, դու կարող ես իմ միայն իմ կյանքը, իմ դունը, իմ սերը, իմ տետրը, իմ հաղորդումը, իմ ծրագիրը, ահա, սա էլ հիշենք, այսպես փակենք այս խնդիրը, ծրարի մեջ դնենք, ուղենք այս սխալն էլ մեր հաղորդավարներից մեկի եւ տեսնենք թե հեռուստադիտողը ինչ հարց ունի։ Համեցեք դուք եթերում եք, խնդրեմ։ Այո։ Ես ուզում եմ նունե ձեզ խորին շնորհակալությունս հայտնել ապրիլ 24-ի հետ կազմակերպած ձեր հաղորդմանը։ Շնորհակալ եմ։ Շատ զգացմունքային, շատ լեցուն, շատ էմոցիոնալ, շատ ազգային, շատ հայկական հաղորդում էր, շատ։ Շատ զգացված եմ, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հաղթական նաև, ներքին… Իհարկե, իհարկե։ Դրական, հաղթական, այսպես էմոցիան բարձրացնող և ոգևորող։ Շատ շնորհակալ եմ։ Այսպեսի մի բան ասենք, ինչպես դուք նշեցիք, քաղաքական գործիչներ եւ այլն եւ այլնները, այսպես ասած, մարդիկ շնչավոր եւ անշունչ առարկաներ իրարից չեն տարբերում գոյականները։ Պիտի այսպես ասեմ, անշուշտ Հայաստանի մայրաքաղաքում կրթություն ստացած բարձրագույն ավարտ, մեկ հատ ամփոփ նախատացություն հայերեն գեղեցիկ չի հնչում հայաստանյան ճշմարիտեն։ Ծաղր է, ծաղր է, սիրելիս, ծավալի ծաղր է, ճակատագրի ծաղր է։ Հայաստանից հեռարձակվող հաղորդումները փողոցային որակի, բակային մակարդակի, ոչինչ չկա, դեր ասած կապտանը մանելը, անորակ բաներին, ինչքան շուտ են, չէ։ Այ ձեր ցավը մեր բոլորի ցավն է։ Ձեր տանջող ցավը մեզ էլ է պատել։ Դրա համար կրկնակի անգամ պիտի ձեզ խնդրեմ։ Հայերեն լեզուն, եթե կարելի է, գոնե 15-20 րոպեանոց հաղորդաշարեր, հաղորդումներ մեր գեղեցիկ, մեր ոսկեղեն հայոց լեզուն։ Լավ, դες կնես պահպանենք։ Լավ, շնորհակալություն, շատ բարի ու շատ սրտացավ խոսքեր, շատ կարևոր ու տեղին։ Մենք պետք է այժմ մի փոքր դադար ունենանք վերադառնալու եզրափակելու համար մեր այս ծրագիրը, ամեն երկու շաբթի հանդիպելու ակնկալիքով։ Մնացեք մեզ հետ։ Ապրես։
Chinese Immigration and Social Services հաստատության փորձառուտնորեն Ջենի Աբրահամյանը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Լոս Անջելեսահայությանը, քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցազրույցներին, գրին քարտ, հրավերքներ, ամուսնական և նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր և վիզայի երկարաձգում, live scan fingerprinting, մատնահետք, նոթերի անձնագրի լուսանկար, լիազորագիր, ապոստիլ, նաև հեշտ և կարճ ճանապարհով, այո, հեշտ և կարճ ճանապարհով հիվանդության թոշակ disability SSI, SSA, medical և CAP-ի։ Վստահեք Ջենիի տարիների փորձառությանը և արդար աշխատանքը։ Ցանկանում եք վերականգնել ձեր առողջությունը, դիմեք դոկտոր Արևիկ Արամյանի ղեկավարած Գլենդելում գործող Pure Balance Chiropractic բժշկական կենտրոն։ Կենտրոնը մասնագիտացված է ավտովթարների վնասվածքներ, ռադիկուլիտ, ընդհանուր թմրություն և թուլություն, մկանային և հոդային ցավեր, դիսկի գրիժա բուժելու բնագավառներում։ Այստեղ առաջարկվում են նաև քաշի կարգավորման համար սննդի հավելումներ։ Զանգահարեք Pure Balance Chiropractic բժիշկ Արևիկ Արամյանի մոտ ժամադրություն ստանալու համար։ Հեռախոս 818-937-9301։ Welcome to Pure Balance Chiropractic. All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Շուշան լավաշ, ամենահայտնին և վստահելին մեր համայնքում։ Հայկական հացը այստեղ պատրաստվում է ավանդական եղանակով, թթխմորով և առանց շաքարի։ Այդ իսկ պատճառով Շուշան լավաշը նաև առաքվում է Միացյալ Նահանգների այլ շրջաններ։ Եվ այժմ նորություն շուկայում հայ համայնքի համար։ Շուտով կարող եք գնել դարձյալ առանց շաքարի և թթխմորով կտավատի հաց, որն առողջարար է և անփոխարինելի։ Շուշան լավաշ, փնտրեք հայկական նպարատներում։ Սյուզիս դիզայն, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն և բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Սյուզիս դիզայնում է միայն, որ կառաջարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Սյուզիս դիզայնում դուք կստանաք արագ և սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը և առավել գեղեցկացնել այն։ Սյուզիս դիզայն։ Ավարտվեց մեր ծրագիրը, մնում է միայն բոլորիս անունից շնորհակալություն հայտնել Սմբատ Սմբատյանին այս բովանդակալից հետաքրքիր աշխույժ ծրագրի համար, որը շատ կարևոր ներկայություն է մեր համայնքում։ Շնորհակալություն, պարոն Սմբատյան։ Շնորհակալություն, բարին ընձեզ։ Այսքանը բարեկամներ, մնացեք բարով ու խոսեք, փորձենք խոսել գեղեցիկ, մաքուր, պարզ, հասկանալի մեր աննման գեղեցիկ լեզուն, չաղկատացնենք երբեք, մնացեք բարով։